Շարունակում ենք գլխավոր թեման եւ առաջիկա օպեներին դրա վերաբերյալ զրուցելու եմ Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մերաբյանի հետ։ Պարոն Մերաբյան, շնորհակալ եմ ձեզ միանալու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Մերաբյան, ցիտեմ Սերգեյ Լավրովի խոսքերից մեկը, ՆԱՏՕ-ի հետ Երևանի փոխգործակցության խորացումը հանգեցնելու է ազգային պաշտպանության եւ անվտանգության ոլորտներում ինքնիշխանության կորստի։ Ինչպես հասկանանք Լավրովի այս խոսքերը։ Հաստատության Հայաստանի սպառնալիք է, որպեսզի որը հետապնդում է նպատակ, որ Հայաստանը հետ կանգնի ՆԱՏՕ-ի հետ իր համագործակցությունից, իր երկխոսությունից, որովհետև Ռուսաստանն այստեղ տեսնում է իր դիրքերի թուլացում այս համագործակցության մեջ։ Եվ այստեղ հարցը ՆԱՏՕ-ն չէ, որովհետև Լավրովի մոտ նույն մտահոգությունները չեն առաջանում, երբ Ադրբեջանը նույն ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի հետ խորացնում է իր համագործակցությունը, հենց Թուրքիայի հետ մասնակցում է տարբեր ծրագրերի, և ավելին իր բանակը բարեփոխում է հենց ՆԱՏՕ-ի ստանդարտներին համապատասխանեցնելով։ Իդեպ Լավրովը նաև Հայաստանին կշտամբում է այն բանում, որ մենք մեր բանակի ռեֆորմը անցկացնում ենք համապատասխանության բերելով մեր զինված ուժերը ՆԱՏՕ-ի ստանդարտներին։ Կներեք, ուրիշ ստանդարտ չկա, և Լավրովի գերատեսչությունում հազիվ թե այդ բաները չհասկանան։ Ուղղակի այստեղ մենք տեսնում ենք միտում, Ռուսաստանի կողմից շատ հստակ միտում, Հայաստանին խոչընդոտել, որպեսզի Հայաստանը վերականգնի իր պաշտպանունակությունը։ Այսինքն Լավրովի այս ասացում մենք տեսնում ենք Ռուսաստանի շատ հստակ բաց տեքստով բարձրաձայնված այդ շահը, որ Հայաստանը չլինի պաշտպանունակ։ Ահա և ողջ իմաստը այս ասելիքի։ Պարոն Մերաբյան, վերջին օրերին բավականին շատ իրադարձություններ տեղի ունեցան տարածաշրջանի մասշտաբով, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի այցը Սանկտ Պետերբուրգ, հանդիպումը ոչ պաշտոնական Ալիևի հետ, դրանից հետո Իրանի արտգործնախարարը ևս պաշտոնական զրույցներ ունեցավ Ռուսաստանի և Ադրբեջանի իր գործընկերների հետ, հետո ժամանեց Հայաստանը ու հանդիպեց արդեն մեր ղեկավարությանը։ Այս իրադարձությունները որքանով են փոխկապակցված Լավրովի խոսույթի հետ։ Ամբողջությամբ փոխկապակցված են, պարզապես Լավրովն ավելի հեռուն է գնում, քան կարելի էր պատկերացնել։ Փոխկապակցված են այնքանով, որ այս իրադարձությունները ուղիղ համեմատական կապվածություն ունեն Ուկրաինայում պատերազմի ընթացիկ փուլի հետ։ Մենք այնտեղ տեսնում ենք որոշակի ստագնացիա, մենք այնտեղ տեսնում ենք, որ կա շատ որոշակի դժվարություն Ուկրաինայի հետագա ֆինանսավորման ապահովման հարցում, որում այդ դժվարությունը ունի ինստիտուցիոնալ պատճառներ, մասնավորապես Միացյալ Նահանգների կոնգրեսն է, և հենց Եվրամիությունը, որտեղ խոչընդոտում է Օրբանի Հունգարիան, և այս պահի դերությամբ այդ խնդիրները կարծեք թե դեռ չեն լուծվում, չնայած ես վստահ եմ, որ լուծվելու են առաջիկա ժամանակաշրջանում։ Սակայն այս ստագնացիայի փուլը հույս է տալիս Ռուսաստանին, թե նա կարող է առաջվապես տարածաշրջանում այսպես ակվարիումային պայմաններ ստեղծել, որտեղ արևմուտքը պետք է մուտք չունենա։ Եվ այս հարցում Ռուսաստանը իր պատկերացումները նաև կարողանում է այսպես փոխանցել նաև Իրանին, և բացի դրանից Ռուսաստանն իր համար ռեզերվային տարբերակ է նախապատրաստում, այսինքն եթե իր միջնորդությամբ Հայաստան-Ադրբեջան երրակողմ ձևաչափ չի ձևավորվում, որովհետև պարզ է Ռուսաստանը ուղղակի բարոյաքաղաքական ֆիասկոյից հետո հազիվ թե կարողանա դա անել, Ռուսաստանը փորձում է այս գործընթացը տեղավորել 3+3 ձևաչափում, և առաջ է բերում Իրանին,
ինքնին հետ քաշվելով։ Ես կարծում եմ, որ այս ամենի մասին հայկական կողմը պետք է Իրանի հետ երկխոսության շրջանակները ուղղակի տեղ հասցնի եւ նաեւ շատ պարզ բացատրի, թե մենք ինչ ենք ուզում եւ ինչը մենք չենք ուզում։ Որովհետեւ 3+3 այս ձևաչափը, որ ստեղծվել էր արևմուտքին դուրս դնելու համար, սա գաղափարախոսը Ռուսաստանն է։ Բայց Վրաստանը կտրականապես հրաժարվում է մասնակցել 3+3 այդ ձևաչափին։ Ճիշտ է անում։ Հայաստանը իր Հայաստանն իր դիրքորոշումը ֆիքսել է, որ այդ ձևաչափը լավ կլինի այն հարցերի քննարկման համար, որոնք այլ ձևաչափերում չեն քննարկվում, չէ՞։ Բայց ոչ թե այլ հարթակներում քննարկվող հարցերը դադարել քննարկել այդ հարթակներում, որտեղ քննարկվում են, եւ հարթը բերել 3+3 Հայաստանը դա չի պարտավորվել եւ չպետք է պարտավորվի որևէ ձեւով, մանավանդ Ադրբեջանի հետ մեր բանակցային գործընթացը, որը ունի միայն եւ բացառապես մեկ հարթակ, դա եվրոպական հարթակն է, որտեղ մենք ասել ենք շատ որոշակի պայմանավորվածությունների եւ նույնիսկ հաստատուղթ ենք ստորագրել։ Բայց եւ Վրաստանի չմասնակցելու պարագայում ինչ որքանով է հնարավոր ընդհանրապես այս ձևաչափի կիրառումը տարածաշրջանային։ Շատ բարդ, շատ բարդ, եւ Վրաստանը չի մասնակցում ոչ թե նրա համար, որ Վրաստանին հետաքրքիր չի տարածաշրջանային քաղաքականությունը եւ Վրաստանի տեղը մեր տարածաշրջանում, այլ հենց այն պատճառով, որ Վրաստանը մեծ սպառնալիք է տեսնում այն բանում, որ այս ձևաչափը ստեղծված է արևմուտքին դուրս դնելու համար։ Այսինքն, եթե մաթեմատիկորեն արտահայտենք, 3+3 հավասար է մինուս արևմուտք մինուս Վրաստանի ինքնիշխանություն, հա, մինուս Վրաստանի եվրոինտեգրացիա։ Այո, այդ ամենը կա, այսօրվա Լավրովի խոսածածը նաև դուք միայն ՆԱՏՕ-ի մասը մեջ բերեցիք, նաև կշտամբանք կա, որ Հայաստանը իր արտաքին քաղաքականությունը վերաձևակերպում է, որ Հայաստանը, չգիտեմ, իր այս 102-րդ բազայի դուրս բերելու մասին խոսակցությունները վնասակար է համարում եւ այլն, այլ, այլ, դու ով ես, հա, եւ ինչի համար պետք է մեզ քել։ Ես դեռ սպասում եմ, որ Հայաստանը դա դուրս պրծուկներին ուղղակի բաց տեքստով պաշտոնական մակարդակով պատասխան, այսինքն քայլերը այնպեսին լինեն, մեր քայլերը պետք է այնպեսին լինեն։ Իհարկե, Հայաստանը պետք է պատասխանտե լպիր շայտարարություններ, որ մյուս անգամ Հայաստան անունը տալուց միապ էլ մտածեն, ինչ համատեքստով են տալիս, ինչ տոնով, ինչ բառակապակցություններով։ Ես էլ եմ ասում, այո, ես էլ եմ ասում, այս հարցում Հայաստանը պետք է լինի շատ կոշտ եւ անհանդուրժող բոլորեն հարցերին, ինչը վերաբերվում է մեր անկախությանը եւ ինքնիշխանությանը, եւ մենք խորհրդատուների կարիք չունենք, մանավանդ մանկապիղծ ղեկավար ունեցող երկրից, հա։ Պարոն Մերաբյան, հաշվի առնելով, որ Փաշինյան Պուտին հանդիպում Սանկտ Պետերբուրգում այդպես էլ չկայացավ, բայց Փաշինյանն ու Ալիևը ոչ պաշտոնական շփում ունեցան, ու դրանից հետո ռուսական պաշտոնյաները, խոսնակները, ինչպես նաև Սերգեյ Լավրովը սկսեցին խոսել հայ-ադրբեջանական կարգավորման եւ խաղաղության փաստաթղթի ստորագրման ինչ որ դրական ազդակների մասին, այն պարագայում, երբ Ռուսաստանի ներգրավվածություն ընդհանրապես թեկուզ այդ ոչ պաշտոնական շփումներում չի եղել։ Կարող ենք ենթադրել, որ Ռուսաստանը այս քայլերին արդեն անցել է, ենթադրելով կամ վերջնականապես հասկանալով, որ ռուսական հարթակը թե Հայաստանի, թե ըստեղության նաև Ադրբեջանի համար արդեն փշաագրգիր չէ։ Տեսեք, Փաշինյան Պուտին հանդիպում չի եղել, որովհետև ասելի չէ։ Որովհետև Փաշինյանն էլ գիտի Պուտինն ինչ է ասելու, Պուտինն էլ գիտի Փաշինյանն ինչ է ասելու, որովհետև 100 անգամ մեկը մյուսին ինչ պետք է ասել, ավելացնելու բան չկա։ Միշտ է Ալիևի հետ հանդիպումը տեղի ունեցել, որովհետև Ալիևն իր դրա կարիքն ուներ, Փաշինյանն իր դրա կարիքն ուներ։ Հիմա Ռուսաստանը տասնամյակներով պարազիտացել է Հայաստան-Ադրբեջան կոնֆլիկտի վրա,
Հիմա փորձում է պարազիտանալ Հայաստան-Ադրբեջան բանակցային գործընթացի վրա։ Այդ թվում երկու կողմ։ Եվ ցույց է տալիս, փորձում է այդպես մի պատկեր ստեղծել, որը գոյություն չունի, որ այդ պատկերի մեջտեղում ինքն է։ Մենք այս բաներին պետք է փիլիսոփայորեն մոտենանք, այո, Ռուսաստանն այն սուբյեկտն է, որը դռնից վռնդում ես, մտնում է օթանցքից, օթանցքից ես վռնդում, դուրս է գալիս կոյուղուց, հա? Այս պատկերը մենք պետք է փակենք։ Ես ուզում եմ հիշեցնել, որ ռուսական ներկայությունը Հայաստանում վերացնել է Հայաստանի համար օրվա հրամայակը։ Սահմանապահները Ռուսաստանի անելիք չունեն այստեղ։ Ռուսական հատուկ ծառայություններ այստեղ ներկայացված չպետք է լինեն որևէ լեգալ փաստաթղթով։ Եվ այլն, Հայաստանը ինքը պետք է նախ եւ առաջ իր տնային աշխատանքն անի, որպեսզի այդ դուրս պրծունքները իրենց լեզուներին ազատություն չտան եւ բերանները գլուխներից լայն չբացեն։ Պարոն Մերաբյան, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եւ վերլուծեցիք թեման։ Դուք դիտում եք առաջինի գլխավոր թեման, ես Հակոբ Գևորգյանն եմ, կհանդիպենք։